Գնոջը կպատվիրեք գլուխը ծածկել աղոթքի կամ մարգարեանալու ժամանակ։ Եթե գլխապած կանգնի, կանարքե իր գլուխը։ Ինչու՞։ Որովհետև իր գլխեն վեր ամուսնին գլուխն է։ Եթե տղամարդը պատկերն ու պարկն է Աստուծո, ապա կինը իր մարդուն պարկն է, քանի որ ոչ թե մարդը ստեղծվեցավ գնոջ համար, այլ կինը մարդուն համար։ Սիրեիներ, մենք չենք գիտեր այս հորդորը գվերապերի միայն Կորնթոսի եկեղեցին, թե հրահանգ է բոլորին համար, դժվար է ասել, սակայն ով ագնացանք ունի Աստվածաշնչի պատկամներու նկատմամբ, անոր համար ընդունելի է այս պատկամը նաև այսօր։ Սակայն մեր օրերուն գանայք իրենց իրավունքներու պաշտպանության յետևեն ինգած երբեմն գանդեսեն այս պատվերը, որը գրած է Պողոս Առաքյալը։ Թեպետ գլխաշորը չի որոշեր գնոջ հնազանդությունն ու հավատքը, սակայն գլխաշոր գրելը գնոջ, այդ ընդիմանալը այդ գլխաշոր կորոշե գնոջ անհնազանդությունը պատվիրանի նկատմամբ և իր գլխույն նկատմամբ, որ ամուսինն է։ Սիրեիներ, այս տասակարգումը պետք է հասկանալ խոնարհությամբ։ Այո, գնոջ գլուխը ամուսինն է, ամուսնու գլուխը Քրիստոսն է, իսկ Քրիստոսի գլուխը Աստված։ Մենք գիտենք, որ որդին հավասար է հորը, իսկ այստեղ գսվի Աստված գլուխն է Քրիստոսին։ Տասակարգումը սրդով պետք է ընդունել և ոչ թե ըմպոստությամբ։ Քրիստոս եկավ և հավասարեցուց իրավունքները գնոջ և տղամարդու միջև, բայց դա չի նշանակել, որ կինը պետք է չհնազանդի իր ամուսինին կամ ամուսնու գլուխը Քրիստոս չլամ։ Մշտապես գնոջ գլուխը ամուսինն է, եթե ամուսնուն գլուխը Քրիստոսն է։ Գրգնեմ, գնոջ գլուխը միշտ ամուսինն է, եթե ամուսինին գլուխը Քրիստոսն է, դագեքից։ Բայց կարծեմ, ամեն բան գլխավայր շրջված է մեր օրերուն, և շատերը գործընծուցած են իրենց գլուխները ամեն առում, թե կանայք և թե տղամարդիկ։ Քրիստոսով գվերանան սահմանները գնոջ և տղամարդու միջև, ինչպես սկիզբսի, բայց խելացի կինը հնազանդ է իր ամուսնուն իսեր Աստուծո, և ոչ թե որովհետև ստրուկ է անոր, իսկ խելացի ամուսինը Քրիստոսը գունենա որպես գլուխ, իսկ կինը որպես օգնական։ Առաքյալն ալգսե, գինը առանց ամուսինին և ամուսինը առանց գնոջ չգան դիրոջ մեջ։ Իսկ ինչ է այն խոսքը, որ առաքյալը գսե, գինը թող ծածկե իր գլուխը հրեշտակներու պատճառով։